այսօրվա վիդեոյում գիտես ինչ է սպասվում։ Կանաչ կրավաթը չէ, ասես կամ 10 ժենյաներ միացած ուժս, ладно։ Կանաչ կրավաթը չէ, մնացածը ժողովուրդից որ ջարդես, գիտես ինչ կլինի, կգրի ժողովուրդից գգ, պպ, մմ, ֆֆ։ Երկը չգիտեմ խետ կոմբինացիա, բայց դրեք խաղը սկսեց էս լիշտո։ Այ, կանաչ ժողովուրդ։ Միաթողում։ Ուղում, ասա։ Մենակ իմն աշխատում։ Մենակ իրանն է ժողովուրդից աշխատում։ Որտեղ է սարքել։ Ռեյմենը, կանչն Ռեյմենը, նո Ռեյմենը ինքը սիրում է կիսա հասկանում ես, Ռեյմեն ժողովուրդս, ինքը կիսատ մարդ է, հասկանում ես, կեսը Վահե, ա կեսը Ռեյմեն, նու հասկացար, ավոյդ եկտիվոտ, լատնը պրինցիպի, մենք ես որ իրեքով ենք ստացի, որովհետև հենց նոր ես անկեղծ մարդ եմ, ես նոր մենք ուզում ենք նկարինք Ռեյմենի լույսերը, այս ես տարան, ոտ, տխուր եմ, լացում եմ մի քիչ, ովտես մի քիչ, բայց շարունակում եմ ոնց որ ասում ա, ոտ, ու տղեք պրինցիպի, ես ես որ պատրաստեմ ձեզ իրեք, երկուսիտ կրեմ Մարտին ու Պիլի, ինչ ասիք, Գախնիկ Տարգովեց կա։ Գախնիկ Տարգովեց։ Գախնիկ։ Երևի կա է շատ իմանամ։ Պինեկ, օպա 36-ը, տակ, քանի հատեր տղեք կստաց մեզ պետք առաջինի համար։ Հորը ինքան ջեմ խաղացել Բեդրոկ Կարոպկա, լուրջ եմ ասում մոռացել եմ։ Ու կստաց գիտես ինչ կարտա ու մենք ժողովուրդս վերջում կտենաս։ Ոտ, կանչ նկարից դու իհարկե ջոգիր, բայց ով մարդ ես ընդ ջոգիր, վիդեոն դուս եկավ առանց նկարը նայելու, բեմ, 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 վարկենական դրեց, վիդյոն որ նայի, իրանք չի հասկացան, так что մի նայի, սպոյլեր թող չլինի, փորձի, գուշակես, ինքը կենթանի է, բայց ինչ կենթանի, կանչ նկը գուշակես, կարար իհարկե այդ կենթանիները լիներ, նու ասենք չի դեմ, Մարտինը, Պիլին, Ռիմենը, ոտ, բայց իրանք չեն ժողովուրդս, խելացի կենթանի, հասկանում ես, ոտ, ինչ ասեք տղեք, ճգիչ, օքե, շքի, տակս, պրինցիպի, ապեր, իզում ռուրնայս միքիչ էտքան լավ չեն չնչվություն, դզվավ իզում ռուրնայս քանակը, ինչ այղը, ես որ չկայ, դուք հետ ինչ Պետրոկ եք նկարը, մենք վապշե չենք նկարը, ինչ կայր, ինչ ենք նկարը, մարոժնի, տելևիզր, պանիշ, վերջինը մարոժնի, ոտ պախպախակ ավել ճիշտ, ու ասկան ես ամարը պրծավ, մենք նոր պախպախակ իժեցինք, որ կայլ նկարել, չիստը հրաժեշտ ամարվանդ, ոտ, պիլիներ, շինել, կանիշնը, հետ արկիր էր, հետ արկիր Պետրոկ Կարոպկա էր, ոտ եկտի, ոտ, իսկ ես որ վար ճիշտ է, ցավոք մենակ Պիլի մոտ աշխատում, չէ Պիլի, Պիլին է պատություն արել էլի, ոտ, բայց պրինցիպի նարմուլ է ոնց որ ասում ա, արա տղեք ես ես կանդում կանդում, ու ես ոնց հասկանում եմ, չգիտեմ ես Եհովաշին է, բայց դե իզումրուր չկա էլ օպեցա դեմս, իմոտ լիք չէ, եսի չեմ հիշում ես ովեր սարքեր, ժողուրդ սնարկաման բարսիքներից, բայց ով որ սարքել էր կենթանի էր կանչնը, աշկիս են հայքներ, գիտես սարքեսի, չէ, կովինք չէ սարքե, ասը շուտվանից սարքել, ասես որ ճոգիր, կովը ժողորդ, դե, տխուր եմ կանչնը ինչ խոսք իզումրուտ որ չկա, բայց ժողորդս պրինցպի դու գիտես ինձ, դու գիտես, ես աս տրանստույշի տարգովեցինքը գտնենք, այսքն մարդեն ոնց ասեց, գախնի, Գախնի Տարգովեց։ Գախնի Տարգովեց ինձ ոտ։ Կգտնենք ու պրինցիպի տարգիր կստացվի շոսկազեց տեքստ։ Սյո ես նրանք վեկալեցինք պրինցիպի մեր մտ ու նորմալ ստացվում։ Տակ 34 հատ իզում ռուտ, պելի դու ինչ կան ունես։ 14 հատ։ Մարցինի ատի։ Ուտարքիր է պրինցիպի հինչում։ Ինչ կան ունես։ 13 հատ։ 13 խորոշ բժիկ, ոնց էլ կարացել է 13 հատ վեկալի ժողովուրդս, մալայդիաց ոնց որ ասում է, նու, իհարկե նուբերի հետ ենք խաղում, այսի իզի հաջորդի ստացվելու, կսաց տղեք ես համ անկյուն ունեմ Պետրոկով, համ ճակատ է, ինչ-որ կենթանու գլխի մեջ եմ աշկիզ ես, որտև պոյզի ոտը չեր էլնի, որտև ներքևը Պետրոկ չի, ոտ, վերևնա Պետրոկ կակբույ միեցը, Так что, в принципе, ես գլխի մեջ եմ, իսկ տղեքը հուսամ մարմնի, չիստը մարմնի, որտև ոտի մեջ որել են դժվար, որտև որ կենթային պոյդի 400 ոտ պտի ունենա, հա, ու էտի դժվար ալներ ու կենչնը, դիենք սստեղից պրինց... Ես ես տարնակ տեղ եմ. Շատ տարնակ տեղ, չորս կողմըդ կարա, ծիրեսն այն չի մականեշն է, տաքս, արես իզում ռուդներ, արես իշկ ինթանավարի ձևով են սպավն է, ժորիս կանդում ես եկավաղ չկա մեկ էլ, ոպ, 4 ինգատով հետև ըտ կողքը ծաղ իզում ռուդը, տաքս, յո, շատ լավ ժորդնի, նա ամնել լավ տակտիկան ես չիստը ժիլեզ ինկեր կան վեկայցիր ու բեմ, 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 պրիատն է, ժողուրդս, պրիատն է, կստացի,
Ինչ էի ուզում ասեի, դու ի՞նչ քո լայքը գիտես խի ու բաժանում ստագրվի ալիքին, բաբշե ոչ, եթե սիրում ես Պետրո Կարապկայի վիդեոն, բաբշե բարսիկաբի վիդեոն ես, ով սիրում ախաղալ գոյատևում, կարամ հրավիրեմ կեզ դարսիկաբ ժողովուրդս Pin, evo detectivot. Tax, principi tare gese sa vom sorte individual mai mire kixirek, u grats nam chokumek, grats nam. Ha, ete menin nravitsa vom sor asma. Is dzva vor mek 3 hovenk, kayem vor ete men 3 hovenk, principi pdevor hashtag eta kha. Inch, khes khndum. Patkerasra ekranit krvets k kppffmm. U inch kuinovesh? Kanar. Eta Da, pili. Șansul e din șos că creiești, scară, nu, chestia micici gone. Vot, bai, ce o vorți, spilin, ca că băi voroșeț, inače. Că voroșeț vor iese în cima chetea mea, cravată prostă, că pokem. Țavul, da. Ies cu baza, e tech, ghidem, vor te vdui, că le simt baza. Usta vor de vor bulișnic, că e tech, tu ești. Tu даже эти фа има цахцакер эш онети файмер ինչ խոսք տակ խոպա որ էս ինչ ճամփի կոր էս ինչ աստիճան արես դու ցելով եկել ես ին վրա այդ տղա դինքս հետա քրքիր է ժողովուրդս վերջում կայֆ կլինի տուպի կլինի ինչ խոսք ես կլացեմ մի այլ տիպի բայց ոնց որ թե դա շպիցա крокодил конечно такой си братик так так Хопа, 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 все ժողովուրդը, в принципе, մենք կռավատ ունենք, բայց այ պիլին որտեղ է, դա մի քիչ այդքան էլ հեշտ չի գտնելը, կգպպմմֆֆ պիլի, ինչ ասես, դա, պիլիկան, շատ ուժեղ խաղացիր, ապես, մտ հարց, ինչի՞ sense շատ լավ խաղացիր, որ, ես ոչ էլ ճամփեք սարքե, որ չգտնեմ բազա, դա նա գնաց քո բազայի դեմը, Aha. Ասի քիչ քանդեմ 100%։ Քիչ քանդեմ մտել ասեմ է դրա մասին։ Հապսոս իմ մոտ չգրե ժողովուրդս այդպես բան, որ նո տիպով իմ դեղինը, օի կանա չէ, բայց դու տեսար հավեսա principi ինչում, մնում է ռիմենը մի քիչ ավելի նորմալացնի ու кайֆը ստացվի ոդ։ Իսկ մենք հիմա կետանք ու մոտ մարտինի։ Իմեյը ծ բրետան։ Արի։ Ինչ չէ։ Արի։ Չհասես տրանսլյուցի դարգովեցին գտար։ Եթե պրինցիպի խաչա կարաս գտնես ինձ թվում է որովհետև դու հաստատ մինչև հիմա չես եկալ է նորմալ բան դա կսես գիտեք ես ինչ եմ ուզում ժողովուրդ ասեցի դնեմ ստե ա բլին ես ինձ չիլեմ հա ладно ладно դրաված կանդեցի ո՞նց կանդեցի բլին ես ուզում եի ոչինչ ասեմ երկրավաթը որ մարտինին եթե մարտես ինձ սպանի կոնես մի անգամը կրավատ չունենա երկրորդ նայես ոնց հասկացա լավ չի այդ մոմենտը так ես մինչև հիմա так вообще чем подкастом вордем գտնվում конечно բայց ես դուրա գալիս ընդե որտե որ ես գտնվում եմ չէ պիլի ասում ես շատ գեղեցիկ տեղ եմ ոչ պրիատնի տեղ եմ հասկանում ես որտեղ լիքի զումրուդ պետք է լինի որովհետև առանց զումրուդ հավես չի լինի конечно вот եկտե вот конечно так ոս մարտինը ի՞նչ խելացի ախա մարտինը խելացի Բայց դու խնդալով ասիր, ես կնինք շատ վատախով, ոնց հասկացա։ Իսկի ինտոնիորը գնալով իշտը ներքև, որ ես օցար ես չեմ հասկանում պտտված տենքս, վատնեմ։ Սատ նոր դու ասիր իսկ ենտանի է։ Ոցա? Ասել էի դու։ Ինչ էի ասել։ Որ կովա։ Ասել էի Ապսեզի ես ասի դերասանական խաղեր ժողովուրդս ցույց տամ։ Ինը չգիտեմ խի ես չգիտեմ խի ասել էի որ կովա։ Ոդ, բայց ասում ես որ օցելները ես հերվից երևում է պարզակովա։ Դիմ ցարկա ճամփեք նա։ Ինչ։ Դիմ ցարկա ճամփեք նա ու ճամփա։ Աննա թե կա թե կա։ Օրիս իզումրուդը ես ի՞նչ քիչ անգնա։ Ես ճոկիցի։ Կայլա գիտեք ինչ անել հաջորդ 3x-ի կերկի վրա ու դա չա դնել։ Շատ իզումրուդը գնի։ Դիտում եմ։ Ո՞նց է լինում դիվա։ Հա, բայց ոչ աշխատում։ Տեք, Սմարտին, ես կարիչն չեմ ուզում որ դու լացես, բայց ես ամեն ինչ երկեն ունեմ։ Չի, չի, արա ինչ X-ray վիդեոն 10 ռուբլի այդում։ Ես արա գնեմ։ Սակյան։ Ես չեմ ուզել լացակնես, բայց ես ամեն ուժեղ կիրկեն ունեմ 3x3։ Ես կուզեի չլացի, բայց հենց նոր շատ Լուրջեմ ասում դու ապուշես ապա ինվրեյս դու խփես արա ինվրեյս դու խփես ապա ինվրեյս դու խփես վերևից ծխկվա սակ մոդը սեֆցավ ինչ այսինքն սեֆցավ խոպա սեֆցավ լավ չէ՞լի
Սրան տեսեք, տակ բազան ստեյա։ Իկսվեյա, մե որ իրեր գտնեք։ Չապեր, ես իրա բազայի մոտ եմ։ Ամանը սևցել է էֆեկտը մի։ Այսինքն սևցել է։ Չէ է մամորդը։ Հա։ Տանջը վիմեջ ես։ Ես ով է սարկ։ Հովա, դեկսի։ Արե գլորջ եմ ասում ես ամնախնդալու բեդրոքներ ու ամենա կարջ որը որ բայց է հնարավոր է ժողովուրդը ստեղծել դա ուշ կենյեշնը դա վելադը նայն կովիքին տենակ իչ ձևի կովա չկնեմ երկ խինձի ծնված շինեց վերևը ոտ բայց մեր մո մեկ չես ասաս տա ես էի արա սիրում կովի մրութար ես ինչ են դարձրերը սիրում կովի Գժանոց, կանիշտը նեմ ես ես կարտան ժողորդս, ուստեղ սաղ մեր բեդրոքներն ասարկած, մակրած, գեղեցկացրած, ու ուստեղ են մենք ունենք այսենց միատ գազամբան, որը ինձ թվում է կարելիա նորշտարուն ձեզի սուպրայզ անել, ես ռիլի, ու ուղարկել ձեզ, որովհետև ստեղ ամբմենի ինչկա հոպ ավտոբուս ես ուզում, բայց ավտոբուսի մոտ ու կարաս նկարես, խաղաս ու ինձ թվում հավես կլինի, դե ձեզ էլ լոնցոր ասում եմ մերսի դիտման համար, կանիշտը կարճ վիդեո ստացվով, բայց խնդալով մաքսիմում, կհանդիպենք ձեր հետ մեր հաջորդ վիդեոյում.